կյանքում յուրաքանչյուրս ունենք նպատակներ, ցանկություններ։ Հաճախ այդ նպատակների իրականացման ժամանակ մենք զգում ենք մեզ աշխարհում ամենաերջանիկ մարդը, իսկ չիրականացման դեպքում ամենադժբախտը։ Երբ որ մենք նայում ենք քարտեզին կամ եզերքին ենք փորձում ինչ-որ վիզուալ կերպով նայել, տեսնում ենք, որ մենք մի փոքր կետ ենք շատ միլիարդավոր կետերի կողքին, ու այդ մի կետի աշխատանքից, ճանկերից է կախված, թե նա ինչ ճանապարհ կանշնի, որքանով կկարողանա այդ տարածքը փորձել իրացնել։ Այդ ճանապարհը, երբ որ մենք նայում ենք, այդ ճանապարհը կարող է լինել օրինակ ուղիղ գիծ, որը գնում է, միգուցե ճանապարհին շեղվում, հետո հետ է գալիս, էլի գնում է առաջ, կամ կարող է լինի ինչ-որ շրջանակ, որի մեջ մենք պտույտ ենք կատարում, հետո այդ շրջանակում մեզ հարմար չենք զգում, այդ շրջանակից դուրս են գալիս, ստույլի հետ են գալիս։ Երկու պարագայում էլ, բայց կա մեկ նմանություն, որ այդ շարժումը իրենց ենթադրում է պրոգրես, այդ շարժումը իրենց ենթադրում է առաջընթաց և իհարկե կատալոգացում։ Այդ կատալոգացման ճանապարհին շատ կարևոր է հասկանալ, թե այդ անձի կատալոգացումը այդ ինչ է ենթադրում, միայն տվյալ մեկ հոգու կատալոգացում, թե այդ լույսը, որ կուտակվում է ընթացքում, պետք է դուրս գա և փորձի լավ լուսավորել իր շրջապատը։ Ես այսօրվա պես հիշում եմ, որ դպրոցում մաթեմատիկա, հետագայում նաև երկրաչափություն և հանրաշիվ պարապելուց, բարդության հանդիպելիս ես ոչ թե փորձում էի այդ բարդության ընդառաջ գնալ, այլ իմ ջղայնությունը թափում էի այդ նույն առարկաների գրքերի և տետրերի վրա, և նրանք շատ լուրջ վնասվածքներ էին ունենում։ Նույն խնդիրը անգլենի պարագայում էլ, և ես պետք է նշեմ, այսօրվա պես հիշում եմ, որ ես բոլորից առանձին էի գրում թելադրությունը անգլենի, որտեղ ես այնքան վատ էի գրում, որ հետո տետրում արդեն շատ կարմիր նշումներ լինում, քան կապույտ, դրա համար ուսուցչի ոնց որ օգնությամբ ես գրում էի առանձին բոլորից, ու դա ինձ մոտիվացեց, այժմ կարող եմ ասել, որ անգլենի տիրապետումը նորմալ մակարդակը, կարող եմ հաղորդակցվել, ու նույն հեղափոխության ժամանակ այն ինձ շատ էր օգնում արտասամնյան լրագրողների հետ խոսելիս։ Մենք գիտեն, որ անգլենը ես պարապեցյանի ինչ առավելություններ տվեց, բայց այն, որ հանրաշիվ և երկրաչափություն այդպես է նորմալ չլորեցի, չգիտեմ ինչից եմ զրկվել։ Հետաքրքիր, որ անգլենում ունեցածս հաջողությունը զուգահեռվեց կարատե հաճախելիս հետ, երբ որ մենք գնացինք իմ ծնողներին տան կարատե, ես հիշում եմ ինչպես էր այդ պարապմունքի վայրում հատակ ուղղակի դղրդում էր պարապողների շարժումներից, քրտին քնած վրայից հոսում էր, ու ես իմ առջև նպատակ դրեցի, որպեսզի ես էլ մի օր կանգնեմ այդ ամենաառաջի հատվածում, որտեղ կանգնում էր ամենալավ պարապողը, ու ես կարատեում ֆիքսեցի իմ համար մի շատ կարևոր երևույթ, որ երբ որ դու անում ես մեկ հատ ջիմ, հետո այդ մեկը, երբ որ արեցիր, վերջացրեցիր ու զգում ես, որ քո վրա էլ ուժ չկա, թե դու թողնես, դու ընկնում ես գետին, երբ որ դու այդ մեկը սարքում ես երկուս, հենց այդ մեկից երկուս ընկած այդ հատվածում է կայանում այդ փիլիսոփայությունը կյանքի, որ դու հետա պետք է պրոյեկտես մնացած քո կյանքի գործնության մեջ։ Եվ այն ուն մարդը, որ կարող անել 100 հատ ու միշտ ինքանում է 100 հատ, նա ավելի հետ է մնալու, քան այն մարդը, ով միշտ մեկը սարքում է երկուս, երկուսը սարքում է երեք։ Եվ գալիս է ինչ-որ մի հատ հատված, երբ որ դու զգում ես, որ քո մեջ ինչ-որ ուժ ա կուտակվել, ինչ-որ լույս ա կուտակվել, ու զգում ես, որ դու շրջակայքում տիրող այդ կեղծիքի անարդարության հուսահատությանը չես կարողանում ներդաշնակ գնալ, ուտեղ պետք ա որոշում կայացնես, կամ դու լինում ես էգոիստ ու այդ ամբողջ լույսը փորձում ես սպայել քո մեջ ու տեսնես ոնց կայացնես, որ քո մեջ ավելի լավ լինի, կամ փորձում ես դա հանել դուրս ու փորձել նաև օգնել ուրիշներին։ Ու ես այսօրվա պես հիշում եմ, որ մենք համալսարանում խոսում ենք ժողովրդավարության մասին, բայց այդ դասը իմ համար ոչ թե ժողովրդավարության մասին էր, այլ նրա մասին էր, թե ինչպես հոգեբանական խնդիրներ ունեցող դասախոսը կարող է սադիստական դրսևորումներով ինքնահաստատվել ուսանողի վրա, ու ցավոք շրտի շատ ուսանողներն էլ մազոխիստական կերպով կարող են դա ընդունել։ Այդ ընթացքում մեկ օր առաջ էլ ես իմ ավակ ընկերներից մեկ հետ, ու այսօր Արսենը, ես չգիտեի, որ ինքը Վրաստանից եկել է, ինքը այսօր այստեղ ներկայ է, իմ ավակ ընկերներից մեկ հետ ես խոսում էի ժողովրդավարության մասին, ու զգում էի, որ ընդհանրապես այն, ինչ որ ես լսում էի, լսում չէր համապատասխանում դրան, ու մեր ավակը պտտվեց ու ինձ ասեց, բա Դավիթ, չիմացար, քանի որ ֆինանսական խնդիրներ կան համալսարանում, էլ լավ սովորող երեխաներին
գնուսանողներին զեղ չեն դրամադրելու։ Ես լսի աչքս լուս, այս ամիջ հետ մեկտեղ լեց շատ լավ նորություն ու այն որ ինչ-որ միտք եկավ գլխիս, ու այդ ժամանակ մենք ընկերներով խոսում էինք այ ֆրանսիական հեղափոխական շարժման մասին, ուսանողների մասին, երկրում ինչքան վատ վիճակա դրա մասին, ու եկավ այն միտքը, որ մենք բողոքում ենք երկրում ինչա կատարում, բայց հենց մեր համասում այն հատվածում, որտեղ մենք գտնում ենք, այդ կոնկրետ լսարանում տեղի ունեմ անարդարություն ու մենք ոչ մի բան չենք անում։ Ու մենք որոշեցինք սկսել մեր առաջին նախաձեռնություն, դա մեր ձեռքն ենք ուզում նախաձեռնություններ, ու տեղից ես մնակ մի բան կպատմեմ։ Ցավոք շատի շատ խելացի դասախոսներ պարզվեց, որ ուղղակի կոնֆորմիստներ էին, շատ մարդիկ, ովքեր խոսում են վերաժեքներից, պարզվեց, որ ուղղակի պատեհապաշներ էին, իսկ մարդիկ, ովքեր օրինակ շատ չեն խոսում, պարզվեց, որ շատ ազնիվ պայքարող մարդիկ են։ Եվ երբ որ մեր մյուս նախաձեռնությունը եղավ տարկետման համար նախաձեռնության, ռեկտորին եկավ փոխանելու ազգային ժողովի նախագահան, ուսուցիչներին եկավ փոխանելու ինչ-որ նախարարներ, պաշտոնյաներ, փոխվել էր քննարկման օբյեկտը, փոխվել էր քննարկման սուբյեկտները, բայց չէր փոխվել հոգեբանությունը։ Այդ նույն միմյանց նկատմամբ ցածր վստահությունը, նոր միտք լսելու նկատմամբ փակվածությունը, դիմացինի փաստարկին պատասխանել ոչ թե փաստարկով, այլ ուղղակի նրա անձը փոցել տարբեր անթույլատրելի մեթոդներով արժե զրկումը։ Ու այդ ամենից հետո մենք ես փորձում էի հասկանալ, օրինակ այս մարդկանց մեջ մի քիչ ինչ-որ չարություն կա, վատ մտքեր կա, ամբիցիաներ ունեն, շահեր ունեն, որտեղ փախվում է, օրինակ փորձում են դա չզիջել։ Բայց հեղափոխությանից հետո ես նկատում եմ մի բան, դա մեզ մոտ փակվածությունն է, փակ մտածելակերպն է, որ մենք չենք փորձում բացվել նոր մտքերի, նոր գաղափարների առաջ։ Իսկ այդ փակվածությունը ծնում է իր հերթին կոնֆլիկտայնություն, ագրեսիվություն, այդ փակվածությունը բերում է նրան, որ դիմացինը փորձում է ուշի գաղափարներ ոչ թե հասկանալ, այլ ուղղակի պրիմիտիվացնել։ Այդ փակվածությունը բերում է հնարավոր համագործակցության կասեցման, որ բոլորս սահմանափակվում ենք ու միմյանց նկատմամբ այդ անվստահությունը սկսում է բոլորիս կրծել։ Ու ես փորձեցի նայել, օրինակ հասկան ինչու է մեզ մոտ այսպիսի մշակույթ, հեղափոխությունը մեզ մոտ եղավ, բայց մեզ մոտ էլ ինչ-որ խնդիրներ կան։ Ու պետք է իմ կարծիքով գնանք երևի սկիզբ ու հասկանանք, թե ինչ ճանապարհ ենք մենք անցնում։ Առաջին ընտանիքներն են, ընտանիքը մեր համար սրբություն է, ընտանիքի հարցերը մեզ համար չքննարկվող բաներ են, բայց մենք գիտենք, որ այդտեղ կան շատ կուտակված խնդիրներ, որոնց մասին մենք չենք խոսում, բայց դա մեզ կրծում ու սպանում է։ Ինչ ունենք ընտանիքում, եւ աղջիկ ուզում է գնալ, օրինակ, կարատեի, նրան տանում են դաշնամուրի, տղան ցանկանում է գնալ դաշնամուրի, նրան տանում են կարատեի։ Արդյունքում ինչ է ստացվում, մարդու մեջ նրա ցանկությունը ուղղակի սպանվում է, իսկ մենք գիտենք, որ եթե մենք մի բան անում ենք չուզելով, դա մենք լավ չենք կարող անել, իսկ եթե մենք մի բան անում ենք ուզելով, մենք դա ավելի լավն ենք դասում, մենք կատալագործվում ենք։ Իսկ հասարակական հարաբերություններում, եթե մարդը ինչ-որ արժեք է ստեղծում, ինչ-որ բարիք, իսկ դա նա կարող է միայն այն դեպքում, որ նա դա ուզում է անել, դա բոլի համար ավելի լավ, որովհետև ընդհանուր մեկ կողմից բարիքը դառնում է արդեն ընդհանուր բարիք։ Բայց այդ, քանի որ ընտանիքում կա ինչ-որ կարծրատիպեր, այդ երեխան այդտեղ կոտրվում է, դրանից հետո նա հայտնվում է բակում, բակում նա ունի երազանքներ, ցանկություններ, խոսում է բակի ժողովրդի հետ, բայց այդ բակի ժողովրդը, քանի որ պարապության արդյունքում այժմ ուղղակի բակում է գտնվում, սկսում է նրան ներշնչել ինչ-որ գաղափարներ, օրինակ մեկա որ շիպան չի փոխվելու, այ քանի որ փոխվել է, դու էլ մի հատ պաշտոն վեկալ, կարող է այդ օր ժամանակ անցնի չհասցնես, ու փորձելով նաև բոլորի մեջ ինչ-որ մեղք գտնել, նրանք այդպես փորձում են արդարացնել ներքին ձևով իրանց այդ ժամանակվա անգործությունը ու վատ ազդում են այդ երեխայի վրա։ Հետո այդ երեխան ասում է, լավ, երևի ընտանիքը բակը չստացվեց, ուզում է գնալ դպրոց։ Գնում է դպրոց, դպրոցում օրինակ դպրոցի տնօրինը չի տարբերվում Օլիմպուսի գագաթին գտնվող Զևսից, որովհետև երբ որ նա նրան տեսնում է, գլուխը կախում է, չի կարողանում բարևել, մի հատ մեծ անջրպետ է նրա առջև, իսկ հա լսարանում կամ եկ դասատու, մեկ դասատու այստեղ, 30 հոգի այստեղ, ու գնում է միակողման ինֆորմացիա, ուղղակի տեքստ, վերարտադրություն, ու երեխայի մեջ չի կա ստեղծագործական միտք, քննադատողություն, նա ստանում է այն, ինչ որ նրան ասում են։
Da plötzlich hätte ich schon mit das mir lauf, mir gut sei es immer genau Hamasran und drei mein Master geht tut nur, wo ich so zum em. Weiter Hamasum արդեն ավելի կատարյալ գործված Զևսերեն. Այստեղ արդեն ավելի բարդ է ամեն ինչը տեղի ունենում, ստեղ գերցիկ ավելի շատ է, շահերը մեծ են, ֆինանսները շատ են, ամբիցիաները մեծ են. Ու հաճախ ուղակի էլի այդ նույն ուսուցիչները կամ դասախոսները ուսանողի վրա ուղակի ինքնահաստատվում են. Չեմ վախենա այդ արտասունիվիս օգտագործել այդ սազիզմի ձևով. Ու սպանվում է համալսարանում արդեն մեկ անձ, ինդիվիդ, մարդ, ով պատրաստ էր իր լույսը տարածել բոլորի վրա. Իսկ ամենակատարելագործված սադիզմը մեզ մոտ բանակում է, տղաների դեպքում, տղաները երևի կհասկանան. Մենք խոսում ենք բանակի մասին, հայ զինվորների մասին, ամենտեղ կենացն ենք խմում, ասում ենք քանի այ տղեկը կանգնած են, մենք խնդիր չունենք, հեսա գնում ենք ստեղ, հեսա գնում ենք ընդեղ. Կենացն ենք խմում, հետո ավարտվում է, մտածում են այ ոնց բազատենք բանակից, ոնց քաղաքացիությունը փոխենք, ինչ անենք, ոնց անենք. Իսկ հա այնտեղ զինվորները մտածում են ոնց գնան կնեք սամավոլ կա, հեղախոս չկա նույնիսկ շփվելու ընտանիք հետ ու բանակում ամենավառ կերպով արտահայտվում է, թե ինչպես կարող է ճնշվել մարդու միտքը, որտեղ կա ուժեղ կարծրատիպեր, հարաբերությունը հիմնված են ոչ թե ինտելեկտի կամ կանոնադրության, այլ ուղղակի ուժի վրա, ու ուղղակի կարող է ճնշվել մարդու միտքը, նրա բոլոր ցանկությունները, ու դա կարող է լինել նույնիսկ մարդու համար տրավմատիկ ձևով, ու նա ամբողջ իր կյանքում կարող է հիշել այդ դառը փորձը, ու դա միշտ նրա վրա ազդելու է, ուտեղ կաբե ձևով է, կամ մարդը շարունակում է պայքարել, կամ ուղղակի հանձնվում է. Այսքան միգուցե բացասական ինֆորմացիայի ժամանակ մտածում ենք, թե ինչ կարելի անել, ինչպես պետք է այս ամենի դեմ պայքարել փոխել. Ես իմ համար երեք ոլորտ եմ առանձնացրել. Առաջին կարծիքով դա կրթությունն է, սովորելը, քանի որ դու կարդում ես, այ քո կարդացած լավը դու կասկածի տակ ես դնում այն իրականությունը, որ դու ունես, ու քո մեջ ներքին խնդիր առաջանում, որ այնակ այս գրքում ես հարցը լուծվեց այսպես, բայց ինչու՞ մեր մոտ այսպես. Բայց հավալի նրանում է, որ հաճախ մենք մեր իմացածը չենք կիրառում ու խնդիրը ոչ թե նրանում մենք ինչքան գիտենք, այլ մենք ինչքան ենք կարողանում այդ մեր իմացածը օգտագործել. Ու այն պայմանները, որ մենք ունենք, այդ գիտելիքը հաճախ տեսնելով այդ փակվածությունը հետ է նահանջում. Կամ ինքը պետք է ճեղքի, փորձի գնալ դրա մեջ փոխի, կամ ինքը կարող է հետ գա. Դա հաճախ մենք տեսնում ենք, որ գիտելիքը կարող է օգտագործվել նաև չար նպատակներով, ուրիշների ձեռքին դառնա գործիք. Մյուսը արդեն միջավայրի փոփոխությունն է, կլինի տարածք, կլինի մարդկանց հետ հարաբերություններ, երբ որ դու հայտնվում ես առողջ նորմալ տեղում, դու զգում ես, որ քո մեջ ինչ-որ խնդիրներ կա, դու այդ տեղի կարգ ու կանոնի հետ խնդիր ես տեսնում, դու պետք է դրան հարմարվես, ու դա արդեն քո վրա ազդում է, որտեղ մենք հարմարվում ենք այն միջավայրին, որտեղ որ մենք ապրում ենք. Իսկ արդեն երրորդ իմ կարծիքով դա կամքն ու սկզբունքայնությունն է, քանի որ առանց գիտելիքի կամքը իմ կարծիքով կարող է սպանել գիտելիքը, իսկ առանց կամքի գիտելիքը կարող է ուղղակի գործիք դառնալ այն մարդկանց ձեռքին, ովքեր այդ գիտելիքը չունեն, բայց կարող են մարդկանց օգտագործել, ովքեր այդ գիտելիքը ունեն. Այերբ որ մենք իմ կարծիքով ունենում ենք այդ գիտելիքի ու սկզբունքայնության ու համաձուլվածքը, մենք ունենում ենք այդ բաց մտածելակերպով մարդուն, որտեղ նա ուրիշների մեջ վտանգ չի տեսնում, նա փորձում է բացվել մարդկանց առաջ ու ավելի տեսնել նրանց մեծ դրականը, նաև տալ իր դրականը, ու այդ ընթացքում այդ մարդը դառնում է ավելի հանդուրժող, ու ստեղ կան մի քանի կարևոր իմ կարծիքով խոսքեր, դրանք օրինակ Սոկրատեսի «ես գիտեմ, որ ես ոչինչ չգիտեմ» խոսքերն են, ու այն, որ անկախ այն համակարգի ու միջավայրի տեսակից մենք ազատ չենք այնքան ժամանակ, մինչ մենք չենք ազատագրել ինքներս մեզ. Իսկ հենց մենք իմ կարծիքով ազատագրենք ինքներս մեզ, կբարձրանա նաև մեր հասարակության մեջ միմյանց նկատմամբ վստահության մակարդակը, ու մենք մեզ բացելով միգուցե այդ փողոցում քայլելուց ծառի այդ կանաչը մեզ համար կլինի ավելի կանաչ, որովհետև մենք կկարողանանք արդեն տեսնել այն գեղեցիկը, որ կա, ու կփորձենք նաև այդ մեր մեջի լույսը տարածել այդ միջավայրի վրա, որտեղ որ մենք ապրում ենք. Շնորհակալություն։